1970 թվականին վերադարձել եմ հայրենիք Իրաքից եւ բնակությունը հաստատվել եմ Ասիս քաղաքում։ Ունեցել եմ քրիստոնեական դաստիարակություն, սակայն առանց Քրիստոսի։ Մայրս հաջախում էր Նորագավիթ եկեղեցի եւ այնտեղ ծանոթացել էր եղբայրների հետ, որոնք հաջախում էին եկեղեցասիրած եղբայրակցություն եւ իրան էին տարել, ինքը շատ էր իրան դուր եկել, հավանել էր եւ ինքը հաջախում էր այնտեղ եւ խնդրել էր եղբայրներին, որպեսի մասիսում էլ եկեղեցասիրած եղբայրակցություն հիմնեն։ Եղբայրները մեծ սիրով համաձայնվել էին, եկել էին մասիս եւ սկսել էին այդ աղոթաժողովները։ Մայրս խնդրեց, որ գնամ մասնակցեմ, իսկ ես շատ դեմ էի, շատ ստիպեց, մտածեցի, որ կգնամ մի անգամ, այլևս չեմ գնա, բայց չգիտեմ ինչ կապերով Տերը ինձ կապեց, հաստատեց այդտեղ եւ սակայն նվիրում չունեի ես, ուղղակի հաջախում էի այդտեղ։ 1990 թվականին այցելեցի իմ ծննդավայր Իրաք եւ վերադարձա, ահագին նույթական օգնություններ, նվերներ տվեցին եւ մտածելով, որ դա իմ համար ապագա է, հույսս այդ նվերների ունեցածի նույթականի վրա դնելով, այդպես մտածում էի, որ ես կապրեմ ու կյանքս կշարունակեմ ու կկարողանամ նաեւ ուրիշներին էլ օգտակար լինեմ ու օգնեմ։ Փոխանակ իմ հույսը դնեի Աստծո վրա, սակայն ես անիմաստ բաների վրա էի մտածում, իմ հույսը ու սիրտս մեծ կապվածություն ուներ այդ իրերի հետ։ Աստված թույլ տվեց, որ իմ տունը գողերը մտնեն, երբ ես իրեն հարցրեցի, ինչի թույլ տվեցիր, որ այս գողերը մտնեն իմ տունը, իմ ունեցած ամբողջ տանեն, Աստված ինձ տասնյակ պատասխաններով պատասխանեց եւ ասեց, որից այդ հարցերից մեկը, պատասխաններից մեկը դա էր, որ ես նվիրում չունեի։ Երբ մի օր այցելեցի մեր ավակ եղբորտուն, այնտեղ շատ երուզեր տեսա, որ մարդիկ զբաղված էին ծառայություններ անելով Աստծուն, ու այդ շրջանում լսել էի նաեւ Մայր Թերեզայի մասին, որ ինքը մեծ օգնություն է ցուցաբերում մեր երեխաներին, շատ ամաչեցի իմ դիրքից եւ որոշում կայացրեցի, որպեսի ես էլ կարողանամ ծառայել մարդկանց։ Եվ այդպես աշխատանքից հետո ամեն օր հավաքում էի փոքր երեխաներին եւ իրանց հետ զբաղվում էինք, սերտում էինք Աստվածաշունչը եւ նաեւ աղոթք էինք անում, երգում էինք, իրիկունն էլ իրանց տանում էր իրանց տները, եւ մեծ ուրախությամբ անցկացնում էինք այդ մեր օրը։ Եվ այսպես կազմավորվեց մեր մոտ Մասիսում եկեղեցասիրած եղբայրակցության մանկական, երիտասարդական, պատանեկան խմբակները։ Նաև մեծահասակների հավաքներ էլ ունեինք, որը հավաքվում էինք Մասիսի կինոդահլիճում։ Ամեն անգամ, երբ գնում էինք, մեզ ասում էին, այս շաբաթ չեք կարող հավաքվել, քանի որ մրցույթ կա։ Սակայն ես շատ ազդում էր իմ վրա դա, աղոթք էի անում Աստծուն, Աստված մեզ համապատասխան մի տեղ տուր, որ բոլորս միասին կարողանանք հավաքվենք եւ պաշտենք մեր երկնավոր հորը։ Մի օր էլ մեր տանը աղոթաժողով ունեինք, Աստված սրտից դրեց, որպեսզի աղոթենք այսօր, որ մեզի տուն տա։ Սակայն ես այդ խոսքի հետ հակառակվելով, մտածելով, որ մարդիկ ուրիշ ձև կմտածեն, որ մենք հնարավորություն ունենք տուն գնելու, դրա համար են մենք աղոթքանում, եւ ես շատ խստորեն բացատրեցի, որ մենք ոչ մի հնարավորություն չունենք, միայն պիտի աղոթենք, որտեղ Աստծո մոտ փակ պատուհանները կարող են բացվել, երկինքը կարող է բացվել մեր առջև։ Եվ այդպես այդ օրը մենք աղոթեցինք Աստծուն, խնդրեցինք, որ մեզի տուն տա, վստահելով իրեն։ Մի օր էլ Ռուբիկ եղբայրը կանչել էր ինձ, որ եթե ես իրատունը վաճառում եմ, եթե ես գնեմ, շատ հարմար գնով կտա, եւ նաեւ գումարներ վերադարձնել քիչ-քիչ պետք է կարող եմ վերադարձնել։ Ես իրան պատասխանեցի, որ մենք ոչ մի հնարավորություն չունենք գնելու տունը։ Սակայն մտքիս եկավ, որ կարողա այդ աղոթքի պատասխան է, ու դու էլ մերժում ես։ Ու մի շաբաթ գախնի աղոթելուց հետո դիմեցի մեր եղբայրակցության ավակին
ինքն էլ նույն պատասխանը տվա, որ մենք հնարավորություն չունենք։ Ես շատ քաջ աղջիկ չեմ, շատ վախկոտ անձնավորություն եմ էությամբ, առանց հասկանալու, թե ինչ եմ ասում, մեր ավակին ասեցի ես կանեմ, կարծես թե իմ մտքով չէր դա, դա ուղղակի ինչ-որ առաջնորդություն էր Աստծուց, որ ես համարձակվեցի հնազանդվել այդ խոսքին։ Համլետ եղբայրը ասեց դու ես, ասի իրավունք ունեմ ես բանանելու, հայտարարելու մասիսում, ասեց ոչ միայն մասիսում, այլև նաև գյուղերում էլ իրավունք ունես հայտարարելու, և ինքը իր լուման նվիրեց, առաջինը գրեցի իր անունը, իր նվիրումը, և նաև այսպես, երբ որ հայտարարեցինք մենք, որ ովքեր կարող են օգնել այս տունը սարքվելու համար, առնելու համար, երբ մենք հայտարարեցինք, որ ովքեր կարող են օգնել այս տունը առնելու համար, շատերը կարողացան իրենց նույթական օգնությունը ցուցաբերել, թեկուս իրերի միջոցով, որը դա փոխանակում էինք դրամով, և օրեց որ այդ դրամը ավելանում էր, մի ամսվա ընթացքում այդ նեղ վատ տարիներին հավաքվեց $600. Երբ ես զանգեցի Համլետ եղբորը, ասեց դե սկսի գործարքը, սկսեցինք գործարքը աղոթատան գումարը տալու համար, տան, և դրանից հետո տարբեր միջոցներով կարծես Աստված մեզ հնարավորություն էր տալիս, որպեսզի այդ գումարը ավելացնենք աշխատանքով, ծառայություններով և տարբեր բաներով, հիմա չեմ կարա առանձին ամեն մի բանը թվարկեմ, ու հետաքրքիր է ներ, որ փոխանակում էինք ինչ-որ մի ապրանք, մի ուրիշ ապրանքի, նորից այդ ապրանքը կարողանում էինք վաճառել, նույնիսկ կարող եմ ասեմ, եթե չեմ սխալվում, 300 կիլո կծու բիբար կարողացել ենք մենք փոխանակել ապրանքի հետ, և նաև այդ բոլորը փոխել ենք գումարային ձևով, չեմ մոռանում, մի օր հայրիկիս եկա, ասեցի, որ ես կամ բիբար ենք փոխանակել, կարմիր ծիծաղեց, վրեց, ասեց, դու հաստատ խելքը թռցրել ես, որ դու ոնց ես այդքան բան անում, և այսպես ես կարողացանք այդ տունը թե վերադարձնել ամբողջ գումարը տան տիրոջը, դրանից հետո սկսեցինք նոր շինարարություններ կառուցել այս տունը, որը մինչև այսօր կառուցվում է, դեռ ավելացնում ենք, օրեցօր կարծես թե աճում է, այդ զարգանում է, և իմ սրտի մեջ դրված էր, որ ձերանոց կամ մանկատուն սարքենք այստեղ, և այս արտահայտությունը արտահայտել էի մեր ավակների մոտ, մի օր ջեմաքույրը զանգեց, ասեց նման ծառայություն կարող է անես, կերակրես անօթևան ու խեղճ մարդկանց, շատ մեծ ուրախությամբ իրենց քաջալերանքը ընդունեցի և համաձայնվեցի, և սկսեցինք ամիջապես այդ ծառայությունը, որը ամեն շաբաթ մենք հաց ենք տալիս անոթևան, խեղճ ու գրակ հոգեկան հիվանդներին, մեծ սիրով անում ենք դա, այդ օրը, որ ես բացում եմ դուրը, կարծես երկնային մի ուրախություն է իջնում իմ մեջը, ու մի օր չի եղել, որ զլանամ կամ անցնի մտքովս, որ այսինչ ծանրությունը իմ վրա, ես դրանից հաստատ գիտեմ, որ դա աստվածային առաջնորդություն է, Աստծո կողմից դրված, որը սկսել ենք 2016 թվականից, մինչև այսօր հոկտեմբերի 10-ին կլրանա 13 տարին, որ մենք կարողանում ենք կերագրել այս խեղճ ու կրակներին, երբեմն էլ իրենց նույնիսկ ասենք ինչ հնարավորություն ենք, եղբայրակցությունը մեզ տալիս է, կոնֆետներ, ասենք մակարոնեղեն, մենք կարող ենք կարտոֆիլ, իրենց անգամ իրենց տունել ենք տալիս, որ տուննել տանեն, և այդ ճաշերը, որ կերակրվում են, ինչ որ ավելանում է, իրենք բերում են իրենց ամանները, և լցնում ենք այդ ճաշերը իրենց ամանների մեջ, և տանում են տուն։ Չիմանալով, որ Մասիսում ուրիշ ճաշարան էլ կա, որը կերագրում է շաբաթվա 5 օրը, որը շաբաթ կիրակին չի տալիս, բայց մենք առանց իմանալու
ես նաստոն նախախնամությունն եմ տեսնում, որ Աստված իրենց մասին հոգ տանելով մենք որոշել ենք շաբաթ օրը առանց իմանալու, դա ուղղակի հարմար էր իմ համար, որ այդ օրը ավելի քիչ ազատ էի, ավելի շատ զբաղված չէի, դրա համար էլ որոշեցի, բայց երբ որ իմացա, որ այն 5 օրը կերակրում են, այս 2 օրը չեն կերակրում, շատ ուրախացա, անկեղծ, որ մանավանդ որ ամանների մեջ լցնում ենք, մտածում եմ նույն օրն են ուտում, թե կիրագել են ուտում, չգիտեմ, կարևորը Տերը հոգում է իրենց կարիքները։ Եվ այս աղոթաժը նաև հնարավորություն ենք տալիս իրենց երբեմն լողանան, ովքեր որ չունեն այդ հնարավորությունը, և շատ ուրախ ենք դրա համար, որ կարողանում ենք օգտակար լինենք որևէ մի փոքր բանով, քանի որ ոչ մի բանը մերը չէ, ինչ որ ունենք Աստծուն է, Աստված է տվել, էլ մենք պարծենալու ոչ մի բան չունենք, այլ ինչ որ Աստված տվել է, ոնց որ նույնը Աստծու համար ենք անում, ու ոչ մի ու հավատարիմ ծառա լինելու, թե թող Տերը մեզ շնոր անի, որ մինչև մեր կյանքերի վերջն էլ և նաև կարողանան այս ծառայությունները շարունակվի և նաև այս տունը ծառայի Աստծո փառքի համար մինչև վերջ։ Մենք նաև այստեղ, այս շենքում 1998 թվականից մինչև այսօր ամառային ճամբարներ ենք անում, որը երգեր, պարեր, սերտողություն, Աստվածաշնչի ընթերցում, և երեխաները գալիս են, ժամերով կտրվում են փողոցից, կարողանում են իրենք Աստծո ներկայությունը վայելել։ Եվ նաև մենք այս տարի 2019 թվականին սկսել ենք նոր ծառայություններ, որը շորեր ենք, ովքեր որ իրանց փոքրացած շորերը բերում են, մենք հասցեներ ենք վերցնում և այցելում ենք այդ տները և նաև իրենց տոպրակներ ենք տալիս, որպեսի մի որոշ ժամանակ կարողանան օգտվեն դրանից ու կարողանան Աստծո փառքը տեսնեն, որ անծանոթ մարդիկ, օտար մարդիկ կարող են իրենց այցելել ու իրենց օգնություն նվիրել։ Ճիշտ ասած, դա և իմ անձնական կարծիքն է, և նաև ուրիշներից էլ եմ լսել, այն ինչ որ եկեղեցին է տալիս, մենք չենք կարող, եղբարակցությունը չի կարող տալ մարդկանց, և նաև ինչ որ եղբարակցությունն է տալիս մարդկանց, եկեղեցին չի կարող տալ, որտև ավելի նեղ շրջապատով, ավելի առօրյա կյանքով, ավելի մեր փորձառություններով կարողանում ենք մարդկանց հետ անկեղծ զրուցել և օգտակար լինել, փորձությունները մեկս մյուսի կարողանում ենք փոխանցել, և դա շատ օգտակար է լինում, մտածում եմ, և դա ոչ միայն իմ անձնական կարծիքն է, և նաև ուրիշների կարծիքն էլ լսել եմ, որ շատ կարևոր է եղբարակցությունը այսօր մեր երկրում։ Մեծ մասամբ մարդիկ մեծ սիրով կամավորապես գալիս էին աշխատանքներ կատարելու, կարող եմ ասել, որ մենք շատ քիչ գումար ենք վարձադրել աշխատանքի համար, մեծ մասամբ գումարը ծախսում ենք նույթը գնելու համար։ Իմ սրտի փափակնը, որ իրապես կարողանանք լինենք հավատարիմ տնտեսներ, այն տնտեսությունը, որ Աստված մեզ տվել է, կարողանանք ճիշտ ձևով օգտագործել ու մտածել ամեն մի արարքի համար, ամեն մի գործի համար, ամեն մի աշխատանքի համար Աստծուն պատասխան պետք տանք։ Մենք այսօր թեգուս մեր վրա կարող է իրարու վրա հսկիչներ չունենք, բայց մի բան գիտենք, որ ի վերուստ Աստված բոլոր մեր արածները դիտում է և մեզ վարձատրելու է, երբ որ մենք մեր հոգիները ավանդենք և միանանք մեր երկնավոր հորը։ Ու ես կուզենամ, որ սովորեն մարդիկ բարի գործել։ Սկսնական շրջանում մենակ էի այդ ծառայությունը անում, սակայն հետագայում հայտնվեցին մարդիկ, որ մեծ սիրով, տղամարդ թեկին, մեծ սիրով ուզում են ծառայել այդ ծառայությանը մասնակից լինել։ Երբ եղբայրները եկան մասիս, հիմնեցին եկեղեցասիրած եղբայրակցություն, մորս ասելով, ես էլ մասնակցեցի, և այդտեղ ես ընդունեցի Հիսուսին որպես իմ Տեր ու Փրկիչ։